Պարոն Ամալյան, բավականին տևական ժամանակ է նոր ստեղծագործություններ ձեր կատարման չեն հնչում։ Ինչով եք զբաղված այս շրջանում եւ ինչ նորություններ եք պատրաստվում ներկայացնել ձեր հանդիսատեսին։ Նոր ստեղծագործություններ հնչում են, Իլիա ջան։ Անկեղծ ասած, վերջին շրջանում, վերջին 2-3 տարում երևի թե այդ չափի ստեղծագործական 2 տարի չի ունեցել։ Չգիտեմ ինչից եղավ, այսինքն գիտեմ ինչից եղավ, բայց տենց ուղղակի ոչ բոլորը ձայնագրվեցին, բայց ամեն մեկը մի ձևով հնչեց։ Եվ վերջին շրջանում ես ունեցա մեկ համերգ, մենահամերգ, բայց ես ինքս չերգեցի, երգեցին ընկերներս։ Ինչու՞։ Այտենց այդ ֆորմատով որոշեցի, եթերել գնաց Արմենիայով, հոկտեմբերի 11-ին եղավ համերգը, 19 թվականի։ Այս տարի մոտ մի 20 օր առաջ, եթե չեմ սխալվում, 10 օր առաջ Արմենիա հեռուստաընկերությունով եթեր գնաց։ Բացառապես 2-3 երգ եմ երգել, 2 երգ, մնացածը ընկերներս եւ շատերը երգիչ չէին, չերգիչ ընկերներս։ Դերասան, ռեժիսոր, պարող, նկարիչ չկար այս անգամ, հուսով եմ եկող այս ակցիային կլինի։ Իդեպ ասեմ, որ 23 ընկեր մասնակցեցին, բայց չմասնակից ընկերները ավելի շատ էին, որոնք անկեղծ ասած այդ բառը ես սիրում եմ, մանկական խռովել էին, որ չեն մասնակցել, բայց ես ներողություն եմ խնդրում բոլորից, ում միգուցե մոռացել էի կամ ոչ թե մոռացել էի, այլ ընտրված մարդկանց մեջ չեն ընդգրկել։ Մեր բարդերի մեջ բավականին ընկերներ կան, որ շատ գեղեցիկ են երգում երգերը, վերջը։ Ինձ հետաքրքիր էր երգերս կողքից լսել, եւ այդ մեկնաբանությունով, որ պրոֆեսիոնալ երգիչներ չեն երգում, թեպետ պրոֆեսիոնալ երգիչներ այդ 23 հոգու մեջ կային։ Մեր հավատարիմ ընկերները Լեյլան, Մակիչը, Մրոն, Ասոն, Տիգրանը Մկրտչյան, Արամոն կար, Արամոին համարենք երգիչների մեջ։ Վերջը, այդպես երգիչներ կային, բայց հիմնականում Սուքիասյան Արամ, այդպես ռեժիսոր Արտուր Սահակյան, Հրաչ Բադալյան պարող, Աշոտ Գևորգյան, ռեժիսոր նորից, Մխիթար Ավետիսյան, Խորեն Լևոնյան, մի խոսքով Վաչե Երիցյան, հրաշալի երգիչ, մի խոսքով բոլոր, եթե ինչ-որ մեկի անունը նեղացա, որտեվ ես պահին 23 մոռացա, կներեք, ներողություն եմ խնդրում, որտեղ 23 անուն ազգանուն իմը հիշելով դասավորելը շատ բարդ կլինի։ Կինս երգեց, վերջը հետաքրքիր էր, կենթանի նվագախմբով ինձ էլ էր հետաքրքիր։ Առաջին համերգն էր, որ ինքս կուլիսներից համերգը լսում էի, որովհետև միշտ որևէ բան, որ անում եմ, դժվար է լինում ինձ լսել, որովհետև ինքս մասնակցում եմ կամ բեմում եմ լինում, եթե իմ մենահամերգն է, երգում եմ, եթե մենահամերգը չի ինչ-որ բանով բեմում զբաղված եմ։ Բայց այս են դեպքներ, որ բեմում 2-3 անգամ պետք է լինեի, մնացած անգամները կուլիսից հետևում էի համերգին։ Չուզեցա սրահում նստեմ, որ իմ երգերն այն, որ ծափերի տակ բանտես բաներ չեմ սիրում։ Բայց կուլիսից հետևեցի համերգին, հետաքրքիր էր, իսկ հեռուստաեթերով նայելուց բնականաբար ավելի հետաքրքրեց։ Պատկերացրեք կատարումները ամեն մեկը խոսքերը իր մեջով անցկացրեցին ու ինձ շատ զգացմունքային պահեր ապրեցի, իմ խոսքերը ուրիշի միջոցով, ուրիշի չէ, ընկերոջս միջոցով վերապրել, իմ մտքերը, իմ մեղեդին։ Ֆինանսական խնդիրներն են պատճառը, թե պարզապես դուրս չեք տալիս այդ կերպով հանդես գալուն։ Ֆինանսական խնդիրները բոլորի մոտ են պատճառ, հիմա եթե ասեն չէ, ֆինանսականը չի, բնականաբար կխաբեմ ու շատ կխաբեմ, որտեղ ֆինանսական խնդիր այսօր բոլորս ունենք։ Ինձ մոտ հատկապես այդ խնդիրները բանից անցել է արդեն։ Բայց չէ, տեսահոլովակ չունենալը, ունեմ ծրագրեր տեսահոլովակ նկարելու բան, որոնք այդ ֆինանսական մասով չեն կատարածվում։ Բայց անկեղծ ասած, եթե ֆինանսական վիճակն էլ իդեալական լինի, այդ տեսահոլովակները ես որ նկարեմ, որևէ հեռուստաալիքի, ընդհանրենք անկեղծ եմ ասում, ներողություն այդ չափի անկեղծությանս համար, ընկերները եթե կլինեն ցույց կտան բարի կամքով, ես
շնորհակալ կլինեմ։ Հակառակ դեպքում ես տեսահոլովակ ցուցադրելու համար վճարելու ոչ թե ֆինանսական, այլ մի քիչ փող տաս, որ քեզ ցույց տա խնդալու է։ Ինչքան էլ որ դրա մեջ բիզնես կա, պետք է ցույց տա, որ ճանաչվես, որ հետո փող այդ ամեն ինչ ինձ համար տհաճ է։ Թեպետ համերգների ժամանակ, երբ որ տոմս ծախելու խնդիր է լինում, օգտվում ենք այդ հնարավորությունից, ենթադրենք գոնե գովազդային բանի ռոլիկի համար որոշակի վճարումներ արվում է, թեպետ ալիքներ կան, որ դրանք ընկերական եւ մեծ սիրով ինձ օգտակար են լինում, կոնկրետ երկու հեռուստաալիքը միշտ թիկունքից կանգնած ընկերներ են, որի համար շատ շնորհակալ եմ։ Եվ էլի ալիքներ կան, որ իրանց աջակցությունը ցուցաբերում են։ Ուզում եմ ասեմ, դա ինչ որ բան չի, բայց բանը կլիպ ցույց տալու համար ոչ մեկի չեն վճարի։ Այսինքն կլիպը, որ ունենամ, ընդամենը այդ Facebook ոնց է, հիմա նոր է, այս կորոնավիրուսը քյարն է եղա, որ Facebook սկսեցի դիրապետել, օգտագործել այդ բանը։ Կգցեն Facebook, ով կնայի, հետո թող պատտվի, հետո եթե ժամանակ կանցնի մի հատ կթարմացնեմ YouTube անգնում։ Տես թող նային, թե չէ հեռուստաալիքին վճարել, որ կլիպը ցույց տան, մի քիչ սուտ կլինի։ Ես վերջին տեսահոլովակը կտակ երգներ, որ նկարել ենք, Հախվերդյան Վահեն նկարեց իմ ու Ռուբիկի մասնակցությամբ իմ երգը եւ շատ քիչ ցուցադրվեց, շատ քիչ։ Այդ կտակ երգը նույնիսկ համացանցին չծանոթ մարդիկ, որ համացանցում չեն տեսել, լիքը մարդ չգիտի, որ տեսահոլովակ կա։ Որտեւ եթերով գրեթե չգնաց։ Երևի ամեն ալիք ում տվել էինք, բան ալիքներ կային, որ վայ, ես ինչ գործա, դու Ռուբիկը, բան, բայց չտվեցին։ Ես էլ չեմ կարող զանգեմ ասեմ, եղբայր, ինչի՞ չեք ցույց տալիս։ Եթե մյուսների համար գումարով են ցույց տալիս, իմը ձրիխի պիտի ցույց տալ։ Ես էլ տես չմիջա մտեցի, ինչ եղավ տենց։ Էլի երկուսով մի քանի անգամ գնաց, եւ մի քանի ալիքներով ու տենց էլ չգնաց։ Պարոն Ամալյան, դուք ձեր տեսակով միշտ աչքի եք ընկել բավականին անկեղծությամբ։ Հա դա ձեր գործում, ձեր մշակույթում ավելի շատ խանգարել է թե օգնել։ Ես որևէ կերպ երբեք չեմ լինում, որ ինձ կամ խանգարի կամ օգնի։ Ինչ կամ եմ։ Ու այնպես չի, որ տեսնեմ ինձ խանգարում է, ես պիտի փոխվեմ, վաղվանից ուրիշ կերպ հանդես գամ։ Չգիտեմ, չեմ կարող ասել, ամենայն դեպս ապրելու համար հաստատ ինձ օգուտ է, որտեղ խիղճս հանգիստ է, որտեղ ոչ մի անգամ ոչ մեկի չեմ խաբել։ Ես կամ այն ինչ կամ, ձեզ հետ զրուցելիս, տունը ճաշելիս, ընկերների հետ խմելիս, սիրելիների հետ կիսվելիս, բոլոր տարբերակ էկրանը հիմա միացրածա, բայց նույն կարգավիճակն է, ոչինչ չի փոխվում։ Նույնիսկ հավատացեք լեքսիկոնս է նույնը։ Տարբերվում է ջղայնացած ժամանակ հայանքներն ավելանում, որը եթերով բնականաբար պետք չի եւ երբեք հակառակ հարևան սերի մոտ չեմ այրում, դա չեմ սիրում, չեմ ընդունում։ Ոչ թե դա քաջության բանի արդյունք է, այլ բան չի, փոքրության չեմ անում։ Մնացած դեպքերում սովորական երևանցի եմ։ Եվ ինչ կամ եմ։ Եթե էլի եմ կրկնում, եթե դա որևէ կերպ իմ պահելա ձևը մեկը ինձ ասեր, գիտես ինչ, դու եթե սենց պահես, այ իմիջդ կփոխվի, այ մազերդ սենց անենք, ոտերդ նենց անենք, փող կաշխատես։ Ես ավելի լավ հնարավորություններ եմ ունեցել փող աշխատելու։ Բայց խիղճս հանգիստ է, թեպետ փող շատ է պետք։ Հուսով եմ մի օր բարի պապիկ կհանդիպի։ Մի քիչ փողատեր։ Պարոն Ամալյան, կցանկանայի անդրադառնանք նաև այսօրվա մեր մտավորականների արվեստագետներին, շատ քննադատություն են լինում, որ մտավորականները, արվեստագետները այսօր իրենց տեղում չեն գտնվում, չեն կանգնում հանրության կողքին, նույն այս կրթության համակարգի փոփոխությունների վերաբերյալ, ձեր տեսակետն ինչպիսին է այս առումով։ Բարդ տեղ եկանք, ստեղ կարող է խոսեմ այն բաների մասին, որից հետո այս հարցազրույցի տակ ինչ որ բաներ
ինչ որ բաներ կգրեն։ Ասեմ, որ այդ ինչ որ բաների վրա թքած ունեմ, որտեվ տնից տաքուկ տեղում հայրանք գրողը մի փոքր որ տղամարդկություն ունենա, ում որ գրում է կգնա դիմացը կկանգնի կասի։ Իսկ ես պատրաստ եմ ցանկացած դիմացս կանգնած ինչ որ բան ասողին լսելու եւ համապատասխան զրույցի բռնկելու։ Հիմա անցնեմ թեմային։ Մի հրաշալի մեծ մտավորականի էի ճանաչում, որ ցավոք սրտի մի տարի առաջ մահացավ, մոտ մի տարի տարուց ավել, Սարգիս Հարությունյան, բանահյուսության միակ ակադեմիկոսն էր։ Սևակի ընկերներ եղել, բանեց սերնդի դեմքեր, հրաշալի մարդ, ինձ հեռահար բարեկամ էր գալիս, հեռու հորս մորական կողմից, տատիկիս կողմից բարեկամ էր, շատ խորը մարդ էր, շատ հետաքրքիր մարդ էր, հիմա գիտեմ, որ նայողները ովքեր իրան գիտեն, մի հատ հառաչանք կանցկացնեն մեջներով, որտեվ անկախ իր տարիքից մեծ կորուստ ունեցանք իրեն կորցնելու։ Մի օր իր փեսան մեր ջոկատու մեջ զոհվել էր Խոջալույի ժամանակ, մի օր Միկին ասեց մեր հրամանատարին 40-ի ժամանակ էր Կարենի, լուսահոգի Կարենի, Միկին ասեց մեր հրամանատարին ասեց Լևոն թուրքերի մի քիչ գլամուր կին էր, ասեց թուրքերի երեխա մորթել եք, լյովն էլ մեր հրամանատար Չելենտանոյի դեմքով զարմացած ասեց երեխա խիտ մորթել, վախեցավ։ Ոչ երեխաներին պետք է մորթեք ինքն էլ սիրուն բացատրեց Սախոջաջան Սարգիս Հարությունյանը։ Ասեց անունը չեմ հիշում այդ կնոջ, ասեց էս ինչ ջան։ Ինքն էլ քթի տակ, բեղերի տակից խոսում էր շատ խորը մարդ էր։ Ասեց երեխա մոշտելը հայի ձեռակիր չէ։ Մենք թուրքի ձեդորով տարբերվենք։ Հետիք վախից փոքրոքցան եսի ինչի վերաբերեց բացատրեց շատ սիրուն։ Եթե պիտի մենք էլ երեխա մոշտենք, իրանք էլ մենակ լեզուն է որ մեզի բաժան է իրարից։ Այդ մի լեզվի մարն չի այսքան զոհ կուտանք։ Հիմա անցնեմ թեմային։ Եթե մենք մշակույթ չունենք, եթե մենք որևէ կերպ ֆրանսիացուց, անգլիացուց, իռլանդացուց, շոտլանդացուց, որևէ կերպ չպետք է տարբերվենք, այդ խեղճ ադրբեջանցի հետ կռվում ենք, ինչ անենք։ Այսինքն մենք բոլորին էլ ընդունում ենք, նույն ադրբեջանցուն որպես մարդ ես պատրաստ եմ ընդունելու, բայց չեմ թույլ տա որ գա ոտքս տրորի կամ առավել եւս մտնի ներսը ուրիշ բաներ անի։ Ես ոչ մեկի չեմ ուզում ատեմ։ Ես այդ ատելամոլուցքով չեմ տարապում։ Բայց ոչ էլ ցնդացի նման ադրբեջանցուն ասում եմ արի քերոջուսը կնոջս տար։ Ես այդ զզվելի կոսմոպոլիտիզմից զզվում եմ, որին տանում են ոմանք։ Եվ նեղ ազգայնականությունն էլ է ինձ համար տհաճ։ Մահ թուրքերինը ո՞րն է։ Դրանք 30 միլիոն են, 30 միլիոն մարդ կոտորել կլինի։ Եվ մենք որ պիտի կոտորենք իրանց նման, ի՞նչ տարբերություն, ասել Սաքոջաջայի իրար հետ ապրենք։ Չէ, մենք ուժեղ կլինենք, իրանք չեն կարող։ Ինչքան կգան, այնքան կկոտորվեն։ Բայց չենք մտնի, ասենք 30 միլիոնին է վերացնենք, որ մենք բրծենք։ Դες չի լինում։ Եվ ես մի շատ հետաքրքիր մարդու խոսք եմ հիշում, ուրիշ աշխարհի կերպար էր, այնց երեխա էի, բայց իրան այնց ասեց ոչ մեկի մահը հերվից չեմ ցանկացել։ Եթե ինչ որ մեկին պետք է եղել դա անելու, ես ինքս եմ արել, բայց հերվից մահ ցանկանալը տղամարդու բան չի։ Հիմա ես այդ հերվից ասեմ, մահ թուրքերը մեռեն։ Մեր արևան ես միշտ տոտան եմ, միշտ եմ։ Չէ, դες չի լինում։ Դու ուժեղ եղի, ոչ մեկի մահը մի ցանկացի, ով կգա, եթե դրա անհրաժեշտությունը կա, դու ինքդ կանես այդ։ Այդ ատելությունը վատ բան է։ Բայց դա չի, ատելությունը վատ բան է, չի նշանակում, որ ասենք, եկեք նարեկացին ձեզ, այս ինչը ձեզ, մենք մշակույթի խնդիր չունենք, յանը հանում ենք, չգիտեմ, այը հանում ենք, դպրոցներում էլ երեխեքը թող իմանան, թե թուրքերը մեր ամենամտերիմ բարեկամներ են։ Դից էլ այդ ապուշությունն էլ միանշանակ ավելի վատ է եւ չեմ ընդունելու։ Դեռ հանրային ինչ-որ ընդհանուր քննարկման ալիքի չեմ հանդիպել։ Թաքու իր հատուկենտ ընկերներ Դավիթ Մշեցին էր վերջերս Facebook-ով բան գրել իմ ընկերը, որ միացա այդ
Ոչինչ եւ եթե հանրային բան դառնա ինքս կմիանամ։ Ինձ երբեք մտավորական չեմ համարել եւ չեմ էլ համարելու, որովհետեւ իմ մտավորական ասացի շկալան այդ մի քիչ ավելի ուրիշ տեղ է։ Ես այդտեղ չկամ, ես այդտեղ ինձ երբեք չեմ տեսնի։ Խմբավորում հավաքվի միանշանակ ինքս դրա մի մասնիկը կլինեմ, որովհետեւ ես այդա կլինի պորկում, այդա կլինի ազգային շարժում։ Ես երբեք չեմ գնում այն միտինգին, որ ասում են լույսի փողը թանկ է, հակարվածնել թանկ է, սոցիալական միտինգից զզվում եմ։ Երբեք որևէ մեկի ճանապարհը չեմ փակի, ասեմ ես փող չունեմ հաց առնել։ Որտեվ սոցիալական միտինգը հայկական երևույթ չի։ Անարդարը դու գնա արդարությունդ փնտրի, դու ինքդ փնտրի քո արդարությունը։ Ես անարդար ոչ մի բան չեմ արել, խիղճս հանգիստ է։ Նույնիսկ անարդար ժամանակ ես արդար մարդկանց հետ եմ ընկերություն արել, իմ աշխարհը ստեղծել եմ։ Եվ ոչ մի հեղափոխություն անարդարությունը չի փոխարինում արդարությունով։ Որտեվ ոչ մի հոսող գետ հում փոխելիս չի մաքրվում, ավելի է պախտորվում։ Պարոն Ամալյան, տեսեք, այս կորոնավիրուսի ամիսների ընթացքում ձեր ամենաշատ տուժվածները ձեր ոլորտի ներկայացուցիչներն են։ Ինչ ելքեր պետք է փնտրենք, որ այս իրավիճակից դուրս գանք։ Ինչ որ մեկը չգիտեմ, ես անկեղծ եմ ասում, շատ զերծ եմ ինձ պահում բոլոր այդ հատկապես քաղաքական այդ պանիկայացման այդ բաներից է, այդ ամեն ինչից զերծ եմ պահում եւ քիչ եմ տեղյակ, բայց այս վերջերս մեկը ասեց, որ այդ պարետատնից թե հենց պարետը թե ով չգիտեմ ով, ասելա, որ առավել եւս եկելը ամենաշատն է վտանգավոր։ Ուրեմն սիրելի դիլետանտներ, սա որպես արդեն ամեն դեպքում ես նաեւ երգիչ եմ, որտեղ վերջում երգում եմ որևէ տեղ։ Ցանկացած ակումբային ամենափոքրիկ բեմը երկհողի եւ լսողի դիստանցիոն հարաբերությունը գոնե 3 մետրն է։ Եթե նույնիսկ այդ երկիչը ռնգային խնդիր ունի եւ հերու կներեք եթերում գրեհիկ արտահայտելու համար, եթե նույնիսկ այդ ատամի ինչ որ բանի խնդիր ունի եւ թուքա դուրս գալիս, դա ինքը պետք է պրոֆեսիոնալ լինի, որ Գինեսի գրքում ցույց են տա, որ 3 մետր թքում է երկելուց։ Եվ ի վերջո կարող են գոնե այդ հանդիսատեսը մասկաներով լինել, եթե դա խնդիր է։ Մի խոսքով ծիծաղելի է ասել, որ երկելը ամենաշատն է վարակի հնարավորություն։ Իրոք ծիծաղելի է։ Ինչ վերաբերում է իսկապես բոլոր ես ամառները աշխատում էի այս սեզոնին, ինքս աշխատանքից զրկվել եմ եւ ոչ միայն ես, մեր ամբողջ ընկերները։ Հիմա որ անկեղծ եմ ասում, դնենք բողոքենք, միտինգ անենք, ես դա չեմ ընդունում, որտեղ դրանից ոչինչ չի փոխվելու եւ պետք չի։ Ուղղակի իշխանությունն էլ գիտակցի, որ այս մարդիկ դրանով են ապրում։ Հիմա ցանկացած ընդվզման առավել եւս պատերազմական այս լարվածության հնարավոր լարվածության ժամանակ ցանկացած ընդվզում ամեն դեպքում պետության դեմ է։ Ինքս ոչ հեղափոխությունից առաջ եմ իշխանամետ եղել, բայց պետականամետ եմ եղել։ Ոչ հեղափոխությունից հետո եմ իշխանամետ, բայց պետականամետ եմ։ Այսինքն ի վերջո պիտի գա մի օր, որ հայրենիքն ու պետությունը նույնացնենք։ Հայրենիք ու պետություն նույնացնում է բանակը, իսկ բանակը մեր ամենասիրելի օղակն է։ Դրա համար պիտի գրկենք բանակին ու պետությանը, որի անունը հայրենիք է։ Ու տենց ապրենք։ Ես ինձ հետ չի հետաքրքրում, թե շատ է հետաքրքրում։ Շատ կուզեմ, որ դրան միանա նաև իշխանությունը։ Շատ կուզեմ։ Ցավոք սրտի դրանից դեռ հեռու ենք։ Գիտեք ինչի, սա մարդկային խնդիր է։ Ես նկատել եմ ցանկացած հավաքի ժամանակ ով ուզում է առաջ ընկնի, այդ առաջ ընկնողի մեջ ինչ որ կարևոր բանի ձգտման, կարիերայի ինչ որ վտանգավոր հիվանդագին ցանկություն կա լիդեր դառնալու։ Ես պետական մարմինների մեջ մատերի վրա կարող եմ հաշվել մարդիկ, որոնք չեն տառապում այդ առաջ ընկնողի մոլուցքով, ուղղակի որպես արժեքներ դարձել են։ Հենց մեկը Վազգեն Սարգսյանը։ Իսկ
ինքը երբեք առաջ գնալու sense մեկին հրելով բան sense բաներ չանելով որտեղ ես երեխա էի ու իմ այդ ժամանակաշրջանը աշկից առաջ ա եղել այդ շտաբում ենք եղել տեսել ենք ոնց ա եղել եւ ցավոք սրտի այն կարիերիստները որ այլ ժամանակ դոշին նշաններ են խփում ես ինչ են դառնում մեծանում դառնում են այն ինչ երազել են դրա համար դեռ ժամանակ է պետք մտածողություն է պետք որի վերջը պետականամետ մարդը մտածի որ ինքը կոչված է ժողովրդին ծառայելու որպես մարդ այդ մարդը պետք է ասելիք ունենա մարդը պետք է հատկապես առաջնորդը պիտի խոսա մեջից այնքան բան անցալես պիտի այդ դատարկությունը չզգաս լիքը լինի Դի առաջնորդը լինի այն երկրի առաջնորդը, որ ասում ենք մենք այն երկիրն ենք, որ մեր պատմությունը, մեր գրական պատմությունը հարուստ է։ Այն օրը մեր Դավոյին էի լսում մշեցի ռադիո հաղորդումով։ Այդ ինչ հրաշք բաներ պատմեց հենց էից մյուսից որ հիշեմ Ուելս, երևի Ուելսի մոտ, որ Այս համաշխարհային ժամանակակից գրականության դեմքեր են ու իրանք տարապում են հայամոլությամբ։ Ոչ թե տարապում են, այլ կոնկրետ գրած գրականության մեջ հայերին ցիտում են։ Մեկը ասում է աշխարհի փրկու։ Այ բալամ, այտենց այդ ոնց բացատրեմ, այտենց փեթակ ունեցող մեղվի այդ փեթակ ունեցող առաջնորդ մեղուն պետք է լիքը լինի։ Մի քիչ նարեկացի բանա, մի քիչ դրանից իմանա, մի քիչ ինչ որ բան պետք է լինի, որ խոսքից հորդա իմաստը։ Թեկուզ ժարգոնով թող խոսա, թեկուզ դու ջայնանա մի հատ էլ հայոյանք տա, բայց մեջը բանը լինի, ասելիքը լինի։ Ես դրա համար երազում եմ եւ համոզված եմ, որ կգա ժամանակ, որ մենք կունենանք այդպես առաջնորդ։ Մի հատ մի ալարեք, սիրելի ժողովուրդ, դրեք ուղակի Վազգենի հարցազրույցները, թեկուզ կարճ մի քանի րոպեանոց բան։ Դերեք նայեք ինչքան ցավ, ինչքան սեր, ինչքան իմաստ, ինչքան Վազգենը համաշխարհային գրականություն գիտեր։ Ոչ միայն գրականություն, նաև երաժշտություն ու շատ ես Վազգենի եղբոր հետ ընկերություն եմ անում, հիմա որ խոսում ենք, ես այնպես բաներ եմ բացահայտում եւ ես կոնկրետ Վազգենից եմ խոսում, բայց կան մարդիկ, որ կարան լինեն այդ Եվ ինքը երբեք իրան առաջ չէր գցի։ Պարոն Ամալյան, նաև անդրադառնանք սահմանային լարված իրավիճակին, արդեն տևական ժամանակ է պետական սահմանները լարված իրավիճակում են, հա, գտնվում, ինչ է կարծում այս գործողությունները հնարավոր է լայնածավալ գործողությունների վերածվեն։ Բայց ասեմ, որ վերջնական խաղաղությանը շատ մոտ ենք։ Ցավոք սրտի միգուցե մեծ պատերազմի միջոցով, բայց վերջնական խաղաղությանը շատ մոտ ենք։ Ես արդեն լույս եմ տեսնում, չգիտեմ ինչի, երբ որ 16-ին այս ամեն ինչը սկսվեց, շատ էի մռայլված, շատ էի ծանր տանում, շատ էի դեպրեսիվ վիճակում։ Հիմա էլ նենց չի, որ պատերազմը տենց, ասում են, տեսնես երբ պիտի սկսի, չէ, Աստված տա չլինի, նաև հավանական է, որ չի լինի, բայց եթե լինի, վերջինն է լինելու։ Այստեղ ուզում եմ ոչ մեկս մի գրամ չկասկածենք, ոչ արխային լինենք կներեք բարիս համար, ոչ պետք է հանգիստ լինել, որ լավ, մեկը հաղթելու ենք, թուրքերը փախտող, դա չէ։ Ինչքան էլ մենք վստահ ենք, որ նույն ոչխարներն են, համենայն դեպս պիտի ամեն պատրաստվելուց ավելի ուժեղ պատրաստվենք, ավելի պատրաստված լինենք։ Եվ խաղաղությունը կվաստակենք միայն այդ դեպքում։ Եթե անընդհատ մեր մտքով ու ամեն ինչով լինենք պատերազմին պատրաստվելու մեջ։ Եթե սենց լինենք, հավատացեք չեն հարձակվելու, չեն կարա։ Կուզեմ, որ պինդ լինենք, կուզեմ, որ միասնական լինենք, կուզեմ, որ հիշենք բանակը մեր տղենա, որ կռվելու է։ Ու փառք Աստծո արդեն մեր տղեն գնալով շատ կարքին տղա է դառնում։ Բանակի մասին խոսել, որ անցյալում սենց չէր, հիմա սենց է, այդ դավաճանություն է։ Բանակը կազմավորման օրվանից 91 թվականից կա այն ինչ կա, որևէ դավաճան, որևէ ոչիլակերտ կերպարի թույլ չպետք է տանք բանակի մասին վատ բաներ խոսի, թե անցյալի, թե հիմա։ Թալաններն են գլուխդ պատին ես տվել։
բանակը ոչ մեկ չի թալանելու։ Եթե ինչ որ տզրուկներ կան, թող գնան, դրանք հիմա էլ կանեն, են վախտել են արել ուրիշ մանր բաներ։ Բայց բանակի կողքին պիտի լինենք անընդհատ։ Մեր պետությունը հայրենիքին կապող օղակը բանակն է եւ բանակի կողքին լինենք պիտանի առումով։ Դիմում եմ բոլոր չինովնիկներին, ովքեր որևէ կերպ կարան օգտակար լինեն։ Քաղաքապետարան գոյություն ունի, նախարարություն, թող ամեն մեկը մի ձևով բանակին ինչ որ մի բան անի։ Նույնիսկ առողջապահությունը, որ այս օրերին գիտեմ ինչ վիճակում են, հասկանում եմ այդ ամեն ինչը եւ վստահ եմ, որ նաեւ անում են, բայց սա արդեն ընկերական եւ խնդրանքա եւ կոչա բոլոր պետական մարմիններին, որ ամեն մեկը մի փոքր քար դրեք բանակի վրա եւ բոլոր հասարակության անդամներին։